Հայկական բնապահպանական ճակատ նախաձեռնության անդամները կառավարության շենքի մոտ եկան ոչ մի հետքայլ, ոչ Ամուլսարի հանքին գրության պաստառներով։ Ակցիայի մասնակիցները պնդում են, որ Ամուլսարի հանքի շահագործման փորձակնության արդյունքները քննչական կոմիտեն մինչև վերջ չի ներկայացրել, եւ հանքի շահագործումը վտանգավոր է։ Նախատումները բացասական ազդեցություն են ունենում զուտ ջրային հոսքերի եւ թթվային դրենաժի եւ աղբյուրների հոսքերի եւ դալի հատակից ստորգետնի արտահոսքի միախառնման արդյունքում առաջացած կոնցենտրացիաների վրա։ Բնապահպանների հետ հանդիպեց վարչապետի խորհրդական Նաիրի Սարգսյանը։ Մենք 5 հոգու ընդունել կամ ինքը իջնել մենք ներկայացնել։ Վարչապետն առայժմ չի կարող ընդունել ցուցարարներին։ Բնապահպանները փորձեցին ներս մտնել կառավարության շենք, հանդիպել վարչապետի հետ եւ ներկայացնել հանքի շահագործման վտանգավոր հետևանքները։ Կառավարության շենքի դիմաց կանգնած ոստիկանները ցուցարարներին թույլ չտվեցին ներս մտնել։ Անկախ բնապահպան Բաբկեն Հարությունյանը հայտարարեց, որ փորձագնություն իրականացրած Լիբանանյան ընկերությունը կապ ունի փոխվարչապետ Տիգրան Ավինյանի հետ։ Տիգրան Ավինյանը հիմնականում զբաղվում հանքարդյունաբերության խնդիրներով, նաև Ավինյանը կուրացիա արել ըստ էության Ամուլսարի խնդիրը։ Քիչ անց բնապահպան ակտիվիստների հետ հանդիպեց Տիգրան Ավինյանի գրասենյակի ղեկավար Վարակ Սիսերյանը եւ հայտարարեց, որ Ամուլսարի փորձակնություն իրականացրած Լիբանանյան Էլարդ ընկերությունը կապ չունի իր հոր հետ։ Լիբանանի վարչապետի տարիներ խորհրդականն է եղել, բարձրաստիճան պաշտոնյա է եղել, բայց Էլարդ ընկերության հետ կապը Քանի որ նշվում է, որ Էլարդը Լիբանանյան ընկերություն է։ Հա, քանի որ նշվում է, կառավարությունը մի հատ Լիբանանը ուրեմն վերջ չէ։ Բնապահպանները Վարակ Սիսերյանին հորդորեցին հանդիպել վարչապետի հետ եւ հայտնել, որ իրենք ցանկանում են հանդիպել նրա հետ։ Ռոպեներ անց բնապահպաններին հայտնեցին, վարչապետը զբաղված է եւ բնապահպան ակտիվիստների հետ կհանդիպի օրեր անց։ Վիտալի Գրիգորյան, Արամ Գրիգորյան, ժամը լրատվական